Մրցաշրջան 2016-ի արդյունքներով Հայաստանի նաև մեր մարզի լավագույն մարզիկ է ճանաչվել 98 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող հունարոմյական ոչի ըմբիշ Արթուր Ալեքսանյանը։ Իր ազդական մարզի ճյուղ հանրապետության վաստակավոր մարզիչ Գևորգ Ալեքսանյանի գլխավորությամբ գյումրեցի ըմբիշը փայլուն էջ գրեց մեր երկրի սպորտի տարեգրությունում, նվաճելով 21-րդ դարի անկախ Հայաստանի անդրադիկ օլիմպիական ոսկե մեդալը Ռիո դե Ժանեյրոյի մրցակարգում։ 31-րդ ամառային օլիմպիական խաղերում Արթուրն ըստ հերթականության գետնեց իտալացի Դիագորո Տիմոչինին 5-2, ռումինացի Ալին Ցիրուրաուին 8-0, թուրք Չենգ Իլդեմին 9-0, իսկ վճռական գոտեմարտում 3-0 հաշվով պարտության մատնեց կուբացի մարզիկ Դանիել Կաբրերային։ Այս ֆանտաստիկ հաղթանակով Արթուրն ապացուցեց, որ լավագույնն է մեր հանրապետությունում ու դեռ քանի տարի կարող է անսասան պահել լիդերի իշ դիրքը։ Հիանալի մրցելույթներով զատվեց Բրազիլիայի մրցարտակում նաև 105 կիլոգրամից բարձր քաշային կարգում հանդես եկող գյումրեցի ծանրով Գոր Մինասյանը։ Նա դարձավ արծաթե մեդալակիր։ Հանրապետության վաստակավոր մարզիչ Հակոբ Փիլոսյանի գլխավորությամբ Գորո Պոկու վարժությունում ծանրաձողն իր գլխավերևում պահեց, երբ այն կշռում էր 210 կիլոգրամ, իսկ հրում մոտեցման ժամանակ իրեն ենթարկեց 241 կիլոգրամ ծանրաձողը։ 22-ամյա ծանրորդն իրավմամբ համարվում է Տոկիոյի 32-րդ ամառային օլիմպիական խաղերի հաղթողի հավակնոր, ինչպես և մեր փառապանց Արթուր Ալեքսանյանը։ Մեր մարզիկներին հիանալի ընդունելություն կազմակերպվեց Երևանի Զվարթնոց օդանավակայանում, ապա Գյումրիում։ Մեր համակարգակցիները պաշարել էին նաև Երևանը և մինչև առավոտ չդատարեց երկնու երաժշտությունը։ Մի պահ բոլորը մոռացան իրենց առօրյա հոգսերն ու անկեղծորեն ուրախացան, չմոռանալով հիշել մեր 4 համակարգակցի օլիմպիական չեմպիոններին՝ հունարոմյական ոչի ըմբիշներ Լևոն Ջուֆալակյանին, մնացական Իսկանդարյանին, ինչպես նաև ծանրորդներ Յուրի Վարդանյանին ու Իսրայել Միլիտոսյանի։ Օլիմպիական յուրահատուկ մրցելույթներով առանձնացավ մեր հրաշալի ծանրորդուհի 69 կիլոգրամ քաշային Նազիկ Ավդալյանը։ Այս տարվա Եվրոպայի առաջնությունում նա հաղթանակ էր տարել մայրանալուց ու ավտովթարի չափազանց ծանր մարմնական վնասվածքից հետո։ 199 մարզուհիներ կմոռանային մեծ սպորտի մասին, իսկ Նազիկը Ռիոյի մրցահարթակում 107 կիլոգրամ պոկում և 135 կիլոգրամ հրում վարժություններից հետո ցույց տվեց 5-րդ արդյունքը։ Հայաստանի վաստակավոր մարզիչ Արտաշես Սիսյանի սանն ապշեցրեց իր բարոյակամային հատկանիչներով համային աշխարհին։ Ախուրյանցի 71 կիլոգրամ քաշային ըմբիշ Վարշան Բորանյանը չմասնակցեց ամառային խաղերին միայն նրա համար, որ այդ քաշն օլիմպիական չէր։ Ռիգայում Հայաստանի վաստակավոր մարզիչ Արամ Գասպարյանի սանը 5 գերեցիկ հաղթանակներ տարավ ըստ փուլերի։ Ամերիկացի Տոնի Հինովյամուի, պորտուգալացի Միգել դա Սիլվա Պասոսի, բուլղարացի Սլիվեն Կոստադինովի, հունգարացի Բալինտ Կորպասի, իսկ վճռական գոտեմարտում սերբ Ալեքսանդր Մաքսիմովիչի նկատմամբ։ Վերջապես Գյումրին ունեցավ նաև իր աշխարհի չեմպիոնը բրացկամարտում, թեկուզև երիտասարդական մակարդակով ու պրոֆեսիոնալ ռինգում։ 7 անընդմեջ գեղեցիկ հաղթանակով Ժորա Համազարյանը դարձավ WBO վարկածով մինչև 20 տարեկանների հաղթողը։ Ոսկեփայլ գոտու համար ամենակարևոր մենամարտում Ժորան պարտության մատնեց Արգենտինայի պատվիրակ Ջոնաթան Խոսե Էնիսին։ Ուկրաինայի վաստակավոր մարզիչ միջազգային կարգի մրցավար Մելիք Գաբրիելյանի գլխավորությամբ մեր երիտասարդ համակարգակցի նոր էջ բացեց Գյումրիում։ Դեռ խորհրդային տարիներից ոչ մեկի չէր հաջողվել նման հաջողություն ունենալ բրցկամարտում։ Ժորա Համազարյանն էլ գլխավորեց Գյումրու 10 լավագույն երիտասարդ մարզիկների ցուցակը։ Դե իսկ քաղաքի լավագույն թիմ ճանաչվեց Գյումրիի Շիրակը։ Մեր թիմը Հայաստանի առաջնության աշտադայի մրցապուլից հետո վաստակած 34 միավորով միացնյա գլխավորում է մրցաշարային Աղյուսակը։ Շիրակը միաժամանակ դուրս է եկել Հայաստանի գավաթի խաղարկության կիսաեզրափակիչ, որտեղ հաջորդ տարվա ապրիլին 2 հանդիպում կանցկացնի Գանձասար Կապանի հետ։ Մրցաշրջան 2016-ի արդյունքներով թիմի գլխավոր մարզիչ Վարդան Բիճակչյանը ճանաչվեց Հայաստանի թիվ 1 մարզիչ։ Ավելին, նրա որդին Վահանն էլ ընդգրկվեց Եվրոպայի 60 լավագույն պատանի ֆուտբոլիստերի ցուցակում և արդեն նրա ծառայություններով հետաքրքրվում են մի շարք բարձրակարգ եվրոպական թիմեր։ Այսպիսին էր մրցաշրջան 2016-ի ամենապատկերը։ Բոլոր հիմքերն ունենք ենթադրելու, որ հաջորդ տարում էլ Գյումրին կարծանագրի լուրջ արդյունքներ մեծ սպորտում։ Սամվել Աղանյան, Օրագիծ։